Խբայ ախպեր, այդ մալ կեղի։ Չեղի, Վաղո ջան, չեղի մեռեմ քե։ Я клянусь, սոսետեմ չեղի։ Չհավատաս։ Ես այսքան վաղ քեզի խփած կամ։ Հեսա ին Գարեգին կգա էտա, կճպալով կգա, գրի հաջող Տիգրան։ Այն Գարեգին, մեր ընկերը, հա։ Էն էլ ա նախկին թալանցի։ Հա, բայց լավ տղա է։ Ես քանի չի միացը խոսում ենք, այ ախպեր, կսա կենենք։ Ես կսեմ, մեռիմ քե, էս մեր հոգևորականներն ինչ օին ասես կբերեն, հա։ Սենց քանի չի միացը խոսանք իրար հետ։ Այդ պապիրոս վառեմ էլի, հա։ Դու էլ ծխի։ Այն ինչ ա ծխեմ, չորցրած աթար։ Թողեմ քե Փաշինյանը փող չի տալեմ, հա։ Ռոջիկ չես ստացե։ Մեզ էլ խաբելով է դա ցրում է սովորեն։ Ադնակլասնիկ, ինձ ես տարուկես ադնակլասնիկի ադմինն եմ, փողի կտոր չի տալու։ Ծխի, լավ, այդ աթարը ծխի։ Միշտ պետրուշկա չորցրած ծխի, այ մարդ։ Լսիլ է։ Ուրեմն անկախ ամեն ինչից, որ ես դա Facebook-ի մեջ ես հական Նիկոլական ակ ձևանա, Վաղո ջան։ Ես իրոք այն սրտան շատ եմ սիրում մեր պարոն Փաշինյանին, հատկապես որ այդքան ճիշի կանելու։ Լուրջ եք ասեմ, հորյակ խնդաս։ Նայա ինչ բերին մեր պարոն Փաշինյանի գլխին։ Դες ասենք, մինչև այս եկեղեցու հետ հագնել մագնել, հա, չէ, Վաղ ջան։ Չես երևեմ անտեր, գլխով արա ասա, հա, էհե։ Մինչև այս եկեղեցականների հետ հագնելը, հագնել ասելով բառից փոխաբերական իմաստով։ Ոչ մի անգամ եկեղեցի չէր եթեմ։ Քանի որ ինչի, շարունակի միտքը։ Ինքն անկոտրելի է, չէ՞։ Կայծակն ասում ա, որ խփում ա իրան, գիտես, չէ՞, կայծակն քանի վոլտ ա, 1 միլիոն վոլտ։ 1 միլիոն ա, 2 միլիոն, ասում ա կայծակն որ խփում ա իրան, մնձրվում ա տեղում, կայծակ, էլի, իրան բան չի լինում, անկոտրելի ա։ Հիմա նայա, մեր պարոն Փաշինյանը, Վաղ ջան, չի միացել, արխեն խոսա։ Ինտերնետը լավը չի, համել հատա Մոսկվատեղ գլուշի տակ ենան ինտերնետն։ Ինչ ա կսեմ, ան մարդ, դաս մարդ պետք է ուղեղ ունենա։ Չունեմ էլի, դա դեռ կա։ Նայ, մեր պարոն Փաշինյանը մինչև էս եկեղեցականների հետ, այդ ավետարանչականների հորդորով, Էրդողան բաբամի հորդորով, չէ՞։ Մինչև ինքն մեր կաթողիկոսի վրա հարձակվել է, դե գիտես, ինքն չալո է, էլի, չալո ինք հիշաս այն մուլտիկի մեջի, որ կգա դա բուլդոգշների մոտ կախկանձի պոչնկոխի հետևեն։ Մեր պարոն Փաշինյանն է էդի, բայց ինքն հզոր է, անկոտրելի։ Մինչև այդ ինքն եկեղեցի չէր էդ, Վաղ ջան։ Չէ՞։ Հիշես, չէ՞։ Ես էլ եմ հիշում։ Էսի այն մոմենտը չի, սաղին հիշի, քեզ էլ չհիշի։ Հիշում ենք, երկուսով հիշում ենք։ Բայց հենց սկսավ հոգևորականներին քլնգել Յանը, իրա Սեդա և Ստյոպա Սաֆարյաններով, էլի, որ ոնց որ ասում ես Ինգա և Անուշ Արշակյաններ։ Սեդա և Ստյոպա։ Այդ օրվանից ես մեր պարոն Փաշինյանով կհիանամ, կզմայլվիմ։ Լուրջ ա կսեմ, չհավատաս ինձի, որի չհավատաս, խոս քոման Նիկոլը չէ։ Ասեմ մի բան, անեմ ուրիշ բան։ Տենաս, ամեն շաբաթ օր կեթա կկայնի, կսնգա չոքի եկեղեցում, հաղորդություն ա կստանա։ Բերանք բաց կֆռա, այն Մարիոյի խաղն հիշում ես, Վաղո, որ ժոստիկներով խաղում էինք, Սուպեր Մարիոն։ Է որ գլխով խփում էր, այդ մանեթներն բան էր անում, աշխատում էր։ Մեր նման չէր ասֆալտ փռում, էլի մեր դառել ենք էտա կալոշ, այնքան ենք աշխատել։ Մեր պարոն Փաշինյան, այն որ գեթար են ծաղիկն կուտեր, հա, բերանն բաց, այդ Մարիոյի պես։ Չի, չես խաղացա այդ խաղից, ինչի՞։ Հազար վախտով նախկին թալանցիներ, չկար այդ խաղից, Դենձի էր կոչվում։ Խաղաղ ջան։ Էտա բերանը բաց կֆռա եկեղեցիներով։ Իրան դրել ա բանի տեղ, էլի։ Ինչ ա։ Էդ ինչ համեմատություն անեմ, այ մարդ։ Չգիտեմ, էլի, ոնց որ բանով, գիտարով ցիգան լինի։ Ատենց եկեղեցիների մեջ կեթա կգա, հացա կուզա, առանց հասկանալու, որ եկեղեցին, ասենք, հա, բարեգործական հիմնադրամ ունի մեր հայ առաքելական եկեղեցին, տարեցներին ա օգնում, թոշակառուներին, մեր պարոն Փաշինյանը դի չխասկնա։ Քսանձի կերակրեք, սենց բերանն բացելով, crocodile, անգլերենով, crocodile, չէ՞։ Crocodile էր։ Անգլերեն էլ գիտեմ, թողեմ արևդ։ Կեթա սենց բերանք բացա, կսա, դրեք իմ բերանը։ Հաց ուտելով կեթա։ Ու հետո, արա, ես երեկ որ տեսա, սա թե արև, են լակիրովանի դագաղը տնեմ սուտ ասողին, հա, տակ քնի պաղ չելնի։ Թեկուզ հակառակն։ Ես որ տեսամ իմ ալա գրկախառնվի, Բայց տեսար են Անահիտ Ավանեսյանի հետ որ գրկախառնվավ, է, պատարագից հետո, այն որ հաղորդություն ստացավ, հետո գրկախառնվավ։ Տեսար մի մեր պարոն Փաշինյանի աչքերն ասեն շաշեցավ։ Շաշ ու բեշ կայնավ, իքի բիր։ Ասում է, էդի ազդում է էդի։ Այն նրա շաշ աչքերի տեսողությունն ազդեց վրա։ Մգա, նայա, էտա Գյումրի եկեղեցու բացմանը, չէ՞։ Կսա կենանք էլի քարիչի միացե։ Գյումրի եկեղեցու բացմանը չգրած, օծմանա չգնաց, ես իմ, չգիտեմ, հազար ու մի պատարագի չմասնակցեց, որը վերաբերվում է, ասենք, մեր, իր մեծությամբ Հայաստանի երկրորդ քաղաք Գյումրիին։ Բայց որոշել է Գյումրիում էթա պատարագի մասնակցի։ Ով։ Շարունակի։ Բարձր ասա, անկոտրելի Նիկոլ Փաշինյանը։ Ես գիտեմ, որ Փաշինյանը, ինքը Փաշինյան է, իմ համար Փաշինյան է։ Մարիոն, էլի, բերան բաց, որ հացա կուտա։ Ահա, նայ, հիմի նայ։ Ստե կատարվավ շատ անհամեստ մի բան, որ ասում է, դու տղա ես դեմքով բարի, այսօր գնա, վաղը արի։ Մեր պարոն Փաշինյանին այդ պատասխանը տվին Շիրակի թեմի հոգևորականները, որոնց առաջնորդը հոգևոր Միքայել Աջապահյանը։ Երկուսս էլ հարգում ենք, չէ՞, այդ մարդուն, իր տղա տեսակի համար։ Տարավ փակեց։ Ուրեմն Գյումրվա հոգևորականները Շիրակի թեմի, Վաղո ջան, հմեն ասին, պարոն Փաշինյան, մենք քո համար պատարագ չենք անելու։ Մե հոգի, մե խատ, կլիշկեն չլիկ։ Խաղա, հիշես չլիկ, չլիկ դաստա, որ հետա գզանենք, վազենք հետևից, գզոնենք, հիշաս, որ այն անգամ տվի են բանի պենին փեդով։ Այդ չլիկ մականունով հոգևորականը ասել է, սարեր շուր գա, ձորեր շուր գա, ես մեր պարոն Փաշինյանի համար պատարագը կմասնակցեմ, կենեմ, որ մեր պարոն Փաշինյան գա բերան բաց, էս ման հաց ուտի, էլի պատարագ։ Այն գինու մեջ, Քրիստոսի արյան մեջ թաթախված այդ նշխարքը։ Բայց այսօր կարդում եմ առավոտ գիշերով, ես անպատկառս կարդում եմ, որ ասում է չլիկ դաստեն, այդ հոգևորը, քսացի հետին հակառուս է, գիտես, չէ՞։ Ինքն ծառայել է, տոլի սովորել է Բելառուսիայում, ինքն հակառուս է։ Տեսել ես կիսաբաց լուսամուտներ, Վաղո։ Այն որ ասում է ինքն տղամարդ չէր, ինքն չէր, ես ամեն օր լսում եմ դրանք։ Չեմ ասի ով ա նայում, էդի անձնական գաղտնիք ա։ Որ ասում է, մտածեցի ճուճու ունիմ, գնացի հիվանդանոց, ինձ ասին հղի ես։ Կիսաբաց լուսամուտների պես այդ չլիկին էլ ասել են՝ դու պատարագ եթե մասնակցեցիր, մենք էտա քեզ կխակուցենք մեր հեցի տնօրենի վրա, խուժանական բառ չասեմ, հեցի տնօրենի վրա։ Ու այդ մասը պտտենք համագիտ խփելով։ Ջոգես։ Խո։ Չէ, էդի հունա հռոմեական ըմբշամարտը չի։ Հələ բացա հեռախոսով։ Էդի հունա հռոմեական ըմբշամարտը չի։ Գրա, OK Google, фильмы 18+։ Հələ ինչ եք բերա։ Հələ նայ մեր պարոն Փաշինյանի նկար բերեց։ Օ, Google-ն էր ա պարոն Փաշինյանի նկար բերեմ։ Վայ, փշո։ Լավ, շատ չտարածվեմ։ Ուրեմն, քանի որ Շիրակի թեմի հոգևորականնի ատկազ են արել, արա, ես միացե խայտառակ եմ ելնում։ Միացե թողեմ քո արև, միացե, բարև ձեզ, պարոն Փաշինյան։ Իմ ընկերներուն էլ բարև։ Նայա, քանի որ Շիրակի, այս խոսակցությունը վերջացնեմ, անցնեմ քեզ, էլի, պարոն վարչապետ։ Վերջակետ, թե վարչապետ, ոնց էր ճիշտը։ Էդ ասա որ փեդի պես սենց, այն չուչելների պես, կմախքի պես կֆռա եկեղեցիներով։ Այն հիշաս Բուրատինոյի մուլտիկն, որ կսա «Подайте бедному», այն կատուն որ կա, է՞։ Այդ նույն կատուն ա։ Աղվեսն էլ Չինաստան կրթվում ա։ Աղվեսն։ Բուրատինոյի մեջ մուլտիկ հիշաս։ Է որ Բուրատինոյին այդ միամիտ տղուն համոզին, ասին գնա ոսկիները թաղա ծառի տակ, առավոտ կգաս կբազմապատկվի։ Բա Բուրատինոյի մեջի կատուն ու այդ Փիսոն են, էլի, Փիսոն մեր պարոն Փաշյանն ա։ Ես արդեն Одноклассникով, Վաղո ջան, գրել եմ, չլսեն էլի մարդիկ, ասել եմ սև ֆլոմաստերով ստե բեղեր նկարի քեզ, կլես այդ Փիսոն։ Այն որ երգում է, տան տրարիրարիրան։ Հիշա՞ս աղվեսն։ Չինաստան կրթվում ա, иди нахуй քաղաքում։ Մեծն կապիտուլյանտի երեխաների մայրն։ Չէ, դες չասեմ, լավ, մեր պարոն Փաշյան։ Նայա, հիմա ես որոշել եմ մեր պարոն Փաշյանին օգնեմ։ Ասա ոնց։ Բարձր ասա, չես երևում, անտեր։ Ասա ոնց։ Պարոն Փաշյան, հիմա անցնեմ քեզ։ Մեր մեծն կապիտուլյանտ։ մեր գերհզոր վարչապետ, կայծակն խփեմ ու ասում ա, փոշմանում, հետայթեմ ամբերի մեջ։ Ամբեր էր։ Արմենչիկներ չէ երգում։ Էդ էլ ընդ է քրքրվի ջանի վրան։ Ամպերն էլ ան քուլա քուլա, հենց կլսեմ թազա կսիրահարվեմ։ Կապ չունի, էլի, որ 90 քանի տարեկան եմ արդեն։ Պարոն Փաշինյան, նայալ, նախ ողջույն, երկրորդ, Շիրակի հոգևորականներ քեզ ատկազ արին, չէ՞։ Ասին դուս դա չգաս։ Եթե եկել ես, ոչ մեկս քո համար պատարագ չենք անելու։ Հիմի դու որ չմնաս անհարմար դրության մեջ, մեր գերհզոր վարչապետ։ Արի ես ու Վաղոն երկու բառ էլի չենք կարա ասենք։ Քո համար պատարագ անենք, դու քո այդ շքախմբին վեկալ, շքախումբ չես հիշում ովքեր են։ Հացի տնօրեն, այն որ ճլորած կայնած ա։ Պլոր, էլի, պլոր, պուպուլիկ։ Հելգա պուպուլիկ ու գլով։ Պլոր, հելգրա պլոր։ Պլոր չէ, պուպուլիկ։ Գուզես հայերեն գրա, գուզես ռուսերեն, գուզես լատինատառ։ Պուպուլ, պուպու, պուպուլինյո չէ, պուպուլիկ։ Գրան, հենտե բերես նկարան, գանգռհերի նկարը բերես։ Ես հələ դենայ։ Հիշած դրա ելույթում, որ ասում է, ես մտնում եմ Հայաստանի հանուն Հայաստանի Հանրապետության։ Բա, պարոն Փաշինյան, ուրեմն ես ու Վաղոն որոշել ենք քեզ օգնենք, դու պատարագի մասնակցես։ Այդ պատարագն բերանենք ես ու Վաղոն։ Չեղի այդ մալ։ Հորի չեղի։ Այդ երկու բառն չենք կարա մենք անենք այդ երգեցողական մասը, էլի։ Ոնց էր։ Պարոն Փաշինյան, մի րոպե, էլի, չթաս։ Մի հատ պլյուստի։ Բաց ալը Google-ով։ Կան էլ փորձենք, էլի, հաշվենք, ասի պրակտիկուիմսյա։ Ոնց էր, եւ եւս խաղաղությամբ ըստ աղաչեսցուք, խնկարկեցո եւ ողորմեա։ Ասի, բայց վայ թե թաղման ծիսա կարգնա։ Թաղենք էթա։ Հա։ Ինչա գրած, հələ մի րոպե, հələ կներեք իմ ընկերներ ջան Facebook-յան։ Հիշեցու Աստծո ծառային քո երկրորդ գալստյամբ կապիտուլյանտ Նիկոլ Փաշինյանին, սես բան կա գրած, ով հանձնեց Արցախ աշխարհը։ Արդեն սես բաներ կա մեր եկեղեցական գրքերում։ Եւ նզովեցու անոր։ Օ, Վաղո կարող է փոշմնենք չմասնակցենք։ Մենք ոնց կարանք նզովենք մեր գերհզոր վարչապետին։ Մեր նզովենք։ Էդի ո՞րն է։ Քֆուր ա։ Չէ, քֆուր չի, հիշես Արշակ Սրբազանն էր ասում։ Նզովյալ պիտի լինի այն բարձրաստիճան քաղաքական այրը, ով կուրանա հայոց ցեղասպանություն։ Բայց մեր պարոն Փաշինյանի այդ վրա չի ազդում։ Ասում է Էրդողան բաբայի գիրքն կարդում եմ, մտնում մի հատ լողնում եմ, ցայվում եմ, ով ինչ քֆուր արել է, անցնում է թմա։ Քաշում տանում, էլի ջրապը, ջրահեռացման համակարգը, տրապը։ Բա, պատոշա։ Այն օրն էլ տեսա, այն օրը վեպ էր, երեկ էր վայ թե։ Մեր պարոն Փաշինյանի էտա պատարագի վերաբերյալ կադր էին կիսվել մեր Օդնոկլասնիկում։ Լրիվ լուրջ ակսեմ։ Տես, գիտես ժողովուրդն ինչ էին գրել։ Ստյոպիկ Սաֆարյանն էր գրել, իրա ֆեյք էջով։ Բառացի ցիտում եմ։ Ասում է մեր պարոն Փաշինյանը, մեր, չէ, մեր վարչապետ, տենց էր գրել, էլի, բառացի հիշում եմ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը պատարագի ընթացքում ձեռքը դրել է երեք հիվանդ մարդու գլխին եւ նրանք բուժվել են։ Բա։ Չենք գնահատում։ Մենք իրոք չենք գնահատում մեր պարոն Փաշինյանին։ Այսօր իմ Facebook-յան ընկերներից մեկը գրել էր. «Օգնեցեք, помогите»։ Ես կխելռեմ սրանց գրառումներ կարդալու։ Ես էլ մտա գրի մեղա-մեղա։ Ինչ ասեմ։ Ինքն էր պաստանի գրեմ մեղա-մեղա, ես մտա ճպցրի։ Քանի որ եթե ես չխայթեմ, կպայթեմ։ Հավատում ես, որ բժշկած կլինի մեր պարոն Փաշինյանը։ Այնու ասին ալ գիտա։ Այնում հետևնակ որ գալի։ Ահա, ոչ մեկ չկար։ Սինալ տվին փախան։ Հեր պարոն Փաշինյանի պես։ Ինչ ես մտածում, այդ իրեք մարդուն որ բժշկել է, այդ մարդիկ հεμի կան։ Տենաս պատարագների վաղ։ Մարդիկ առաջ փորձում էին, առաջ գիտես, մինչև Նիկոլ Փաշինյանը, մարդիկ առաջ փորձում էին վեհափառի օրհնությունը ստանային, բարձրաստիճան եպիսկոպոսներին, երբ որ ասում ենք արքեպիսկոպոսներին, օրհնեցեք, չէ, Աստված օգնական սրբազան հայր, փորձում էինք իրանց օրհնությունը ստանայինք։ Հիմի դարը փոխվել է։ Լսել ես, այտենց արտահայտություն կա, ասում են Նիկոլի թիվն է։ Համի պիտի անպայման պարոն Փաշյան յուբկով մտի եկեղեցի։ Ղրգան վալբրիսով։ Հա։ Մի հատ քեզ, մի հատ էլ Գևորգ Սրբազանին։ Յուբկով։ Ջոնջոլից։ Բեհազ, բեհազ էր այդ կտորը։ Բեհազ, ոնց որ ասեն բեմուրազ։ Հա։ Յուբկով մտի պարոն Փաշյան, որ գոնե այդ հիվանդ մարդիկ տենց էին գրել, գան կպնեն քո փեշերին և բժշկվեն։ Մենք էլ կողից երգենք ես ու Վաղոն. «Սուրբ Նիկոլ, սուրբ և հզոր, սուրբ և անպարտելի, որ հաղթեցիր նախկինյաց, ողորմյա քեզ»։ Թաղենք էդա, չէ՞։ Այս լապատկով չենք լցելու հողը։ Չէ, մեր պարոն Փաշյանին թաղել չարժի։ Կծլի էդի, այ եղբայր։ Իր աջակիցներ գան պիպի կանան էդա թմբի վրա, պիպի։ Պիպին գիտես որն ա։ Գյադա, չիշիկը նորմալ մարդկանց մոտ ա։ Ես ու դու արդեն մեծ ենք, մերը պիպի ա։ Մենք հազիվ պիպի ա կենենք։ Խայալ է։ Պիպի կենան, մեր պարոն Փաշյանը սենց կաճի բույսի պես։ Պատկերացուց, էդ համար մեր պարոն Փաշյանի գերեզմանից սենց մի հատ բույս ա կաճա, հա։ Ու սենց երբ որ ինքը թփակալա, տերևակալա, տերևների և ծաղիկների փոխարեն, ասենք, կկախվի Ստյոպա Սեդա Սաֆարյանի նկարներն, Տարոն Չախոյանի, էլ ով կան դե։ Պետրոս Գետադարձ էի ուզում ասեի։ Պետրոս Ղազարյանի Գետադարձ, էլի, հա։ Պետրոսիկի, որ կանչել էր մեր սրբազաններից մեկին, ու մեր սրբազանը առանց ամոթի զգացում, առանց հասկանալու, որ ամեն խոսքը ունի հետևանք, առանց հասկանալու, որ խոսքը եթե բեմից թռավ, հա, ծիտ ա, չես կարող էլ բռնես, ծիտ ասելով, տեցի կռուգի ծտերի հետ չէ։ Այն ինչ ա ցույց կի դա։ Մեր պարոն Փաշյանն էլ կայնեմ ընդ արդեն։ Այդ ծտերի հետ չեմ։ Բառից բուն իմաստով էլի ճնճղուկ։ Թռավ էլ խոսքի տեր չես։ Սրբազաններից մեկը, ով ի շնորհիվ վեհափառ հայրապետի բավականին խոշոր, խոշոր ասելով բարձր դիրք ունի հոգևորականների մեջ, ասում ա վեհափառը ագենտ ա։ Բա ու Պետրոսն հարց չի տալի, ասում. օրինակ, Գևորգ Սրբազան, կարող եք ինձ որպես հանրային տաղավարի վարիչ, դե, Հ1-ը դեռ է ՍՊ, որպես հանրային տաղավարի հաղորդավար, Պետրոսի դեպքում հաղորդավարուհի, կարող եք նշել որևիցե մի քանի հանգամանք, որի հիման վրա դուք հասել եք այդ բարձրաստիճան հոգևորականի կարգավիճակին։ Արդյոք ձեզնից խելացի հոգևորականներ չկային, հա, որ հասնեին այդ մակարդակին։ Երբ որ վեհափառը Արարատյան հայրապետական թեմի մի մասը վերցրեց տվեց Գևորգ Սրբազանին։ Հիշես, մի հատ հայկական ասացվածք կա, որ ասում է՝ լավություն անողի գլուխը ծակա։ Բա։ Իսկ ինքը նստած Պետրոսի տաղավարում ասում է՝ վեհափառ ագենտ ա։ Եվ Արշակ Սրբազանը, մենք դիմել ենք, պիտի կարգալույծ լինի։ Բայց դրա հետ մեկտեղ հաղորդագրություն ա տարածվում համացանցում, Վաղո ջան, որ Գևորգ Սրբազանը խալխի կնկան դոմփելի, ուֆ-ուֆ անելի, հետո ներողություն խնդրելի, բա։ Իսկ մենք, որպես հայ քրիստոնյաներ, երբ որ գնում ենք մեր եկեղեցական ծեսերին մասնակցելու, մեր ընտանիքը բացի ԶԱԳՍ-ի ինստիտուտում գրանցելու, որպես պետական այրուկին մի մարմին, մենք որպես հայ քրիստոնյա, Վաղո ջան, մենք գտնում ենք եկեղեցի, որ եկեղեցով օրհնվի այդ պսակադրությունը, Աստծու կողմից օրհնվի։ Այսինքն նույն Գևորգ Սրբազանը օրհնում ա պսակադրությունը, հա, որպես, էսով ա, որպես բարձրաստիճան հոգևորական, բայց ինքն խոխի կնիկ դոմփելի, ուֆ անելի, հետո ներողություն խնդրելի։ Բա այդպես մոմենտ էլի։ Դոմփելի, մոմփելի։ Հա։ Արա էս լկայն եք, էլի։ Էլի մի րոպե։ Մարդկա չի հասկանա, որ պետք չէ ժամին զանգի։ Ուղեղի հետ կապված խնդիրներ կա։ Բա ցավդ տնեմ։ Չենք կարա պատարագն անենք։ Ասենք Սուրբ Նիկոլ, Սուրբ և հզոր, Սուրբ և անմահ, որ հաղթեցիր նախկինյաց, ողորմյա քեզ։ Սենց հետո կայնենք, գլուխներս ոտերի արանքից հանենք, այս շները ոնց են իրանց քաքը թաղեմ։ Այդտենց թաղենք է թա մեր պարոն Փաշինյանին։ Չկանանք, կանանք, չէ՞։ Եղունգներ չկդրես այսօրվանից սկսած, որ կանանք հողն ճանկռենք, էլի։ Բա, պարոն Փաշինյան։ Դե նմես ռուսերենից լավ ես երևի, չէ՞։ Այնքան լավ էիր, որ եկել էիր Ռուսաստանի նախագահի հետ հանդիպելու։ Շպռգլկեն հանա դրել էիր կողը, կարդում էր, ասում էր՝ «Спасибо, Владимир Владимирович, за восстановление войны, восстановление»։ Տենաս որ կյանքն վարունգ ա, պարոն Փաշինյան։ Մի օր ձեռդ ա, մի օր էլ հետևդ։ Ասեմ խի։ Էն որ Գյումրիից քայլելով եկար Սերժ մերժելու։ Այդ թատերականացված ներկայացումը։ Քո մտքով կանցներ, որ Հայաստանի մասշտաբով երկրորդ քաղաք Գյումրիում մեր առաքելական եկեղեցու բոլոր հոգևորականները, включая Չլիկը, քեզ կմերժեն քո համար պատարագ մատուցելու։ Մտքովդ այդպես բան կանցներ, մեր անկոտրելի վարչապետ։ Հələ ուր ես։ Բա որ հələ մեր ֆեյսբուքյան հրապարակում էիր ասում, ասում էիր եկեղեցին դա չուլան է։ Բա ինչ էիր մտածում այդ վաղ, թե չէիր մտածում, թե Էրդողան բաբամի գիրքն կարդացել էիր, հələ այդ շփթփի տակ էիր։ Լավ է, նանա։ Ասեմ ավելին, եթե իրանք տեղադրեն քո բռում իրանց հեցի տնօրենին, ես միայն սենց կողջունեմ, կասեմ կեցցե մեր հոգևորականները, որոնք կազմակերպեցին խաչակրաց արշավանք։ Բա, այտենց էլ ալնեմ։ Պարոն Փաշինյան, մի հատ երգ կա, կարող է լսած լինես, որ ասում է 50 տարի ինչ չոքեց դուռս, ինչ կար չկար տվեց բուռս։ Հիմի քո վիճակն ա տենց։ Լավ չէ։ Ժուժուին տար Ախուրյանցյանո, հետո պատարագ անենք քո համար։ Խի չէ որ։ Օրինակ, Ժուժուն եւ Ախուրյանցյանոն ինչով են տարբերվում Տեր Հարամից։ Այն որ ասում էր, այն հոգեկան հիվանդը, ոնց որ ասի, ես Գայուշիկին էլ եմ սպանել։ Ասում է, ես վեհափառի տված կվարծինի կողպեքը փոխել եմ։ Տեսար։ Բիթիա է, բայց իրան տունը թախտաբիթի են ասում։ Դե լավ, պարոն Փաշինյան, երևի այսքանն էի ուզում ասեի։ Ինչա՞ գլացես։ Հորա գլխով չեկենես։ Չանայինք պատարագ։ Լավն ճիշտ է, տես։ Ես ու ինքն երեք դասարան ենք ավարտել, երրորդ դասարան, բայց վաղուն որպես հայի գենետիկան իրա մեջ կրող հայ, ով ապրում է Հայաստանից դուրս, հասկանում է, որ դա մեր իրավունքը չի։ Մենք չունենք նման կոչում, նման իրավունք։ Վաղոն հասկանում է, բայց քո ՔՊ-ական այն մալը, ով Նակոլկեն վզին ասում էր, ես դպիր եմ, ինքն մասնակցում էր պատարագների։ Այդքանից հետո կասեն կաթողիկոսն վատն ա, առանց հասկանալու, որ նույն պատարագի մասնակցողները թաթախված են սրբապղծության մեջ։ Երևի այսքան։ Բայց եթե մտքովդ կանցնի, պարոն Փաշինյան, մենք կարանք օքեյ Google անենք, քո թաղումն կազմակերպենք։ Ոնց էր վաղ մի հատ էլ բաց, հա։ Եվ եւս խաղաղությամբ Տեր աղաչեսցուք, խնկարկեցո եւ ողորմեա։ Բուլվար կարաս շարես։ Դու սենց բուլվարն խնկով տարբեր, հա, էլի արարողակարգին նման լինի։ Ես հետա սենց բրթեմ քացով շպրտեմ փոսը, սենց հողը լցենք, տափենք էդ հա։ Այլ մի քանի տեղ թաղենք։ Մեր աջակիցները շատ են, որ ասենք հերթ չգոյանա, էլի այդ փոսի մոտ։ Բեր մի քանի տեղ մարմին են դրենք։ Հա, բոլոր մարզերում թաղենք մեր պարոն Փաշինյանին։ Կտոր-կտոր անենք, թաղենք։ Լավ, պարոն Փաշինյան, եթե մտքիդ կլինի, որ ես ու վաղուն կազմակերպենք քո թաղումն ու պատարագը, Ադնակլասնիկով մի թեթև գրա, բայց ռոջիկ տուր էլի Ադնակլասնիկով։ Էտա երկրի արտաքին պարտքն էլ է 15 միլիարդ, մենք ռոջիկ չենք ստանում։ Մենք էլ ենք ուզում ապրենք։ Նախկին թալանցի ասելով եկար նստար իշխանության շիֆրի մխով սենց դուբլին քեզ ընդե։ Մենակ դու ես լավ ապրում, բա մենք։ Չէ՞ որ դու ասում էիր նախկինները թալանել են, Արցախը մեր համար բեռ է։ Հիմա Արցախ չկա, նախկիններ չկան, ավելի ճիշտ նախկինների մի մասը քո հետ խորհրդարանում ընդդիմություն ա խաղան։ Բա մենք խի չենք լավ ապրում։ Մեծն կապիտուլյանտ, գաղութի բոզոնիկ, Ծկլամոնիկ, լավ, ծկլամոնիկ ասեմ, ծկլամոնիկ լավ ա, չէ՞։ Ծկլամոնիկ Նիկոլը։ Բա։ Դե կապի մեջ, օդնոկլասնիկով։ Մենք ենք տերը մեր երկրի, հելանք տներով։ Անջիտ է։ Դրա քեզ, խնդա, աշկեն ուռել է։ Խնդա արա։ Ոչ։